Մանո և Սարգիս Գրիգորյանները այն զույգերից մեկն էին, որոնք 2020 թվականին արտագաղթեցին, մեկնելով Միացյալ Նահանգներ։ Նրանք որպես պատճառ էին ներկայացնում համավարակը, ապա նաև Արցախյան պատերազմը, ու դրա համար զույգը մինչ օրս քննադատվում է։ Մանո Գրիգորյանի խոսքով մթնոլորտի փոփոխությունը միակ տարբերակն էր, որպիսի նրանք շարունակեին ապրել։ Մանոյի ծնողները այժմ ևս ԱՄՆ-ում են։ Օրեր առաջ էլ նրա հայրիկի ծննդյան 70-ամյակն էր։ Այդ առիթով ընտանիքը խնջույք էր կազմակերպել։ Դե իսկ կադրերը ներկայացնում է Star News-ը։ Ողջույն, երբ դժվար կամ դժբախտ ինչ-որ տխուր լուրի մասին ինֆորմացիա եմ գցում, մեր հասարակությունը այնպես է ակտիվանում, որ մտածում ես այմարդ, երբ որ ուրախ ու երջանիկ կամ հաջողակ ինչ-որ մի ինֆորմացիա ես կիսում, ինչի նման արձագանք չկա, ու այդտեղից էլի մոտ առաջանում է հետևյալ միտքը, թե ինչն է պատճառը, որ մենք խելքի չեն գալիս ու չեն կարողանում մեր ուզածի պես ապրել, երջանիկ լինել, այդ է պատճառը, դուդուկը լավ գործի կա, բայց դուդուկը մեր կյանքում շատ-շատ է, հասկացաք ինչ առումով, իսկ այն ինչ ուզում ենք, այն էլ մեր դիմաց բերում է, չենք սիրում ուրախանալ ուրիշի երջանկությամբ, չենք սիրում ուրիշի հաջողությունները մեծարել, չենք ուզում, որ հարևանը, բարեկամը, ընկերը մեզնից լավ ապրի, բայց երբ այդ հարևանի բարեկամի ընկերոջ հետ մի բան արինում, բոլորը հավաքվում են, սկսում են ցավակցել, անկեղծ եմ ձեզ ասում, ինչ տխուր, դժվար, դժբախտ լուր գցում եմ, 10 անգամ ավելի շատ է արձագանք, 10 քիչ ասեցի, ժորդ, այդ ինտուզիազմով, եթե կարողանանք մեկս մյուսի երջանկությունները, հաջողությունները, հրաշալի պահերը արձագանքենք, կիսվենք և անկեղծ լինենք, անկեղծ էմոցիաներ ապրենք, այդ դեպքում հավատացեք, որ մեր մոտ ամեն ինչ կսպասվի, թե ընտանեկան մակարդակում, թե մեր երկրի մակարդակում, լավ եղեք։ Ողջույն բոլորին, ես պատերազմից հետո մյուս ընտրություններից հետո, այսինքն երբ որ երկրորդ անգամ ընտրեցին ես ներկայիս վարչապետին, ես քաղաքական թեմայով ոչ մի հայտարություն չէի արել, համենայն դեպս այդպես եմ հիշում, որոշել էի, որ երկրորդ անգամ եթե ընտրում են այդ մարդուն, ուրեմն ուզում են, որ այդ մարդը իրենց ղեկավարը լինի, ու իմաց չկար խոսալու ընդհանրապես։ Ես ուզում եմ հիմա ասել, թե ինչա մինչև հիմա տվյալ մարդը նստած որպես ղեկավար, ու նաև համոզված են, որ լինելու է ղեկավար, եթե ինքն է չլինի, իրա նման մեկն է լինելու անպայման։ Ես ուզում եմ խոսել նրա մասին, թե ինչու մեր մոտ ոչինչ չի ստացվելու, համենայն դեպս հիմա, և ինչի համար ես մեծ ցավ եմ ապրում։ Սկսեմ մի քիչ ամենասկզբից։ 2018-ին ես մասնակցեցի այդ շքերթներին, ոմանց, վերջում ավելի ակտիվացա։ Ոչ թե նրա համար, որ ես ուզում էի, որ Նիկոլը Փաշինյան գաս, ես խոսում եմ ամենայն անկեղծությամբ, հետո կգամ բանին, այլ նրա համար, որ իմ շրջապատը բավականին, այսինքն շրջապատ ասելով հարազատ, բարեկամ, շատ ընկերներ, բավականին լավ էին տրամադրված և ուզում էին փոփոխություններ, բոլորն ունեին պրոբլեմներ կապված ապրելակերպի հետ, մյուս, դիմե ես պիտի չասեմ, ու
ես որոշեցի, որ անպայման ուզում եմ, որ իրենց կողքը լինեմ, որովհետև մենակ իմ լավ ապրելով չի, ու տեսնելով, որ իզնիս բացի գրեթե 90% իմ կողքը վատ են ապրում, իմ բարեկամների ու հարազատների, ես հասկացա, որ ես պիտի լինեմ, սոցիոլոգական ապրոս արեցի ինքս իմ մեջ, բայց շատ կարճ ժամանակում հասկացա, որ սխալվել եմ, ու փորձեցի ներեղություն խնդրել, ոչ թե փորձեցի, այլ հրապարակայնորեն մի քանի անգամ ներեղություն խնդրեցի իմ քայլի համար, որովհետև հասկացա, որ ես սխալ եմ եղել, ու երկու երկուսուկես տարի անընդհատ ու անընդմեջ իմ սխալը փորձել եմ ուղղել իմ գրառումներով, իմ մոտեցումներով, որովհետև միշտ ասել եմ, եթե ես գնացել եմ այնտեղ, ուրեմն պիտի պահանջատեր լինեմ, ուրեմն ինքին խաբելա, ուրեմն ես պիտի գրեմ, բայց ինչ եղավ այդ 2.5 տարվա մեջ, 2018-ի աշնանից սկսել եմ գրել մոտավորապես մինչև վերջին ընտրությունը պատերազմից հետո, ինչ եղավ, սկսեցին քննադատությունների տարափ հնչել իմ հասցեին, օքեյ, նորմալ եմ նայեմ դրան, բայց սկսեց նաև քննադատությունների տարափ հնչել այն մարդկանց կողմից, ովքեր որ ուզում էին, որ Նիկոլ Փաշինյանը չլինի ղեկավար, այսինքն և այն ճակատից և ճակատից և բոլոր ճակատներից, ոչինչ, դժվար էր այդ ժամանակ, կանում էի, որ կարա այդպիսի բան լինի, մարդիկ ջղայնացած են ընդդիմությունը, ու գրում էի անընդհատ, ու մինչև այսօր ես չեմ հիշում, ավելի ճիշտ երևի մատներիս վրա հաշված մարդիկ կան, որոնք այդ ժամանակ փորձել են գրել, որովհետև այդ ժամանակ ամենաահավորն էր գրել, որովհետև Նիկոլին 90%-ը պաշտում էր, իսկ ես գրեցի ու գրում էի, ու ընդհանրապես ես իմ տեսակով միշտ այն դժվար պահերին եմ, որ ցանկալի չէ այդ պահերին խոսք ասես կամ ինչ-որ մի քայլ անես, ես այդ ժամանակ եմ անում, իսկ այդ ժամանակ, երբ որ բոլորն են խոսում ու բանը բանից անցել է, ես ասում եմ, դե հիմա ինչ կամ, խցկվեմ ես էլ իմ ասած ասեմ, բայց հիմա պիտի ասեմ, որովհետև երեք հնչեց մի հայտարարություն, որի պատճառի մասին եմ ուզում խոսել, մի խոսքով, հիմա սաղ քննադատում, խոսում, ջարդում, փշրում իմ ընկերները, հարազատները, բարեկամները, գործընկերները, բոլորը, օքեյ, էլի էի շարունակում գրել, ներեղություն խնդրել, նաև խիստ տոնով խոսել այդ ժամանակվա իշխանություններից, ազգային ժողովում նստած կիսահանգրագետ դեպուտատներից, մաներից, որոնցից կեսին անձամբ ճանաչում եմ ու գիտեմ, որ իրանք ասենք գլխների մի կոպեկի խելք չկա, բայց մինչև վերջ մի դերասան, մի երգիչ, մի արվեստագետ, ամեն երևի 1-2 հոգի մատներից վրա հաշված, արդ չներեցիք իրար, չներեցին,